pro nosso da Uber, da Tichi, do Cavalcante. Era outro miado do Banjo. Ես կերտում եմ, որ ռուշոտը որերից է մազաչ են մեղջունի, Ադրբեջանին 6 միլիարդ դոլար զենք ծախելու արդյուն։ Ես գտում եմ, որ դա ազնավորված Պուտինի, Ռագոզինի, մյուսների հանցագործությունը սեփական ժողովրդի դեմ, եւ խնդիր այստեղ խնդիր դրել, որ անձերը չեն կարևոր, պետությունների այսպես ասած կռեմն ամենավոր, ոչ ռուշոտը։ Ազնավորված է։ Ես իմ հետ չէի հո, ամենից լավը հարաբերությունները, որ արծի հետատեքստն է, ուրեմն դա կախված է պետության շահերից, լավ թե վատ, քիչ թե շատ, դրանք ձևավորված հարաբերությունները, տարբեր իրավիճակներում այդ հարաբերությունները կարող է փոխվել, Ռուսաստանը ուժեղ կլինի, այլ ձևով կլինի Թուրքիա կլինի, այլ ձևով կլինի Ռուսաստանի պետության նախագահը մի մարդ կլինի, որը մի քիչ էքսենտրիկ է, այլ կլինի այդ հարաբերությունների կորիզը, դրանք մշակված մասնագիտական և պատմություն անցած խնդիրները, որոնք կյանքը պատմությունը ցույց տվել, համենակ որ այդ հարաբերությունները ստրատեգիական են, դրանք ռահար են, մեր մեծերը, չի ասեմ քաղաքական գործիչները, մտածողները, մյուսները, այստեղ ռուս ազգի լավի ու վատի մյուսի հարաբերությունների մասին է խոսքը, իսկ ինչ վերաբերվում է այսօրվա, թե ինչի դիմեցեմ, միշտ է, ես այդ դրան էլ համատեղ չէ, որ գիտեք ինչ կա, եթե ինչ-որ մեկ ուրիշ մի մարդ է գալի, ուրեմն հարաբերություն է, Ռուսաստանի համար մեկ է, եւ Պուտինի, եւ յուրաքանչյուր ղեկավարության համար ստեղ ով կլինի, եթե նա չի փոխում արտաքին հարաբերությունների ուղղությունը։ Ու մենք փոխում ենք աշխատել։ Մեր բանը Փաշինյանը, ուրեմն ուրիշ բանը քաղաքական գործիչ է, ուրիշ բանը պետական գործիչ է։ Քաղաքական գործիչը զորավարացում են, մտածում են վաղվա օրվա մասին, պետական գործիչը այսօրվա։ Եվ ի պատիվ Նիկոլ Փաշինյանի, նա քաղաքական գործիչ ժամանակ խոսում էր քաղաքական լեզվով, այսօր երբ նույնիսկ մի քանի օր առաջ արդեն որ գիտեր ինքը պետական գործիչը, լրիվ ուրիշ և շատ ավելի պետական գործչի հատուկ խնդիրների վրա անդրադարձավ և արտաքին քաղաքականության հետ կապված, և Եվրասիական միության հետ կապված, և Ռուսաստանի հետ կապված, և նաև Եվրամիության հետ կապված, ես օրինակ զարմանքով տեսա և տարբերություն զգացի քաղաքական գործիչ Նիկոլ Փաշինյանի և պետական գործիչ, այս երկու երեկոյում պետական գործիչ Նիկոլ Փաշինյանի, և ոչ միայն արտաքին պետությունների հարաբերություն, նաև ներքին կյանքը, այն հանդուրժողականությունը, այն դա կանեն հանրապետական կուսակցություններին համարելովս, սա ես ուզում գրկնում շատ դերական էմոցիաներն են, և այո, եթե արտաքին քաղաքականության կուրսը չի փոխվի, Ռուսաստանի համար ով կլինի, ի՞նչ տարբերություն, սա շատ